Բարեկո։ Ես մի բան եմ հասկացել, որ խնդիրները այնքան խորն են, որ քաղաքական չեն, արժեքային են, բաղուց էի դա հասկացել։ Խնդիրը նրանում էր, որ դա ես այդ հարցը փորձում էի ներկայացնել որպես տեսական հարց, հոդվածներով։ Այսյան փորձից ես համոզվեցի, որ քարոզիչների դար է ստեղծվել, առաջ եկել ու հայկական իրականությունը կերտում են քարոզիչները։ Սկզբից ես չէի հասկանում, թե այս մորուքի հարցը ինչու՞մն է կայանում, մեր մոտ է տարածված մոդայից բացի դիտավորյալ մորուք կրողներ կային, հետո հասկացա, որ մորուքը դա հնարավորություն է տալիս երևալ շրջապատի մոտ որպես քարոզիչ։ Ես մորուք չունեմ, բայց հասկացա, որ ես պարտավոր եմ այդ ֆունկցիաների մեջ մտնել ու ոչ թե բացատրել որպես տեսություն, այլ որպես քարոզ, որտեղ մարդիկ չեն ընկալում։ Երբ որ իրենց փորձում ես որպես տեսություն բացատրել, չեն վերցնում։ Երբ որ քարոզ ես ասում, քարոզը չի քննարկվում։ Քարոզը վերջի ինստանցիայի ճշմարտություն է դիտում, կամ վերցնում է, կամ մերժում։ Այսօր սլայդերը քիչ են, բայց այսպեսի բանդակի մեջ վերցած մտքերը շատ են, ես շատ հիմնարար միտք է։ Մեր հանրային երևույթները ոնց մատրյոշկան բազմաշերտ են, հերթով քանդելով դրանք ամենավերջինում կտեսնես քեզ։ Այսինքն ամեն ինչի հիմքում ամեն մեկս է կանգնած։ Մենք բոլորս պարտավոր ենք կատարվողի համար։ Սա հիմնական թեզն է, դրա համար մեծ որպես առաջին սլայդ եմ ներկայացնում։ Ամբիցիոզ թող չթվա։ Եթե 20-25 տարեկանները իրավունք ունեն քարոզի, իսկ Հայաստանում քարոզ է ծայրից ծայր, սկսած զոմբիներից, վերջացրած մի քիչ խելքը գլխիններով, այս իրար հետ չհամագործակցելը, իրար անտեսելը, խինքնովան, դա այդ քարոզիչների միջավայրն է, որտեղ բոլորին խանգարում են, դու գնա, այս իմ հոտն է, ես իմ հոտն եմ բարածացնում, դրա համար չեն ներում, չեն միավորվում, չի քաղաքականանում միջավայրը, մնում են նախնադար քարոզիչների շնորհիվ։ Դրա համար ես իմ տարիքից ելնելով, իմ գիտելիքներից ելնելով, ես հավակնում եմ այդ քարոզիչների մեջ մտնելու, քննարկելով քաղաքականը եւ որոշ դոգմաներ, այսպես վանդակների մեջ, ապուշների գլխին ցած խփելով։ Վանդակի հաշվին եմ խփում, տեքստը չի հասկացվում։ Վանդակի մեջ ես դնում, ռամկի մեջ ես դնում, տեքստը արդեն ծիրունանում է, տեսք արձակում էլի մեծ։ Գնահատելի է դա։ Անցնենք քաղաքական բլոկին։ Այս Ալիևն ու մյուս Չավուշօղլու թուրքն են։ Ալիևը ամեն տարի հայտարարել արդեն, 20 տարի, իշխանική իշխանության որ Զանգեզուրը, Սևանը, Իջևանը, Երևանը իրենց պատմական հողերն են։ Ինքը հայտարարել է, մենք ձայն չենք արել։ Էս էլ ստեղ թվարկած է, թե որտեղ որ հանդիպմանը ինչ է ասել։ Չաուշեսկուն էլ ասում է, Չավուշօղլուն էլ ասում է, Հայաստանի հողերի վրա աչք չունենք, կողմ ենք արդար կիսելու։ Լավ միտք է։ Ու չկարծեք, որ իրենք ռուսներն են կիսում։ Կիսում են իրենք ու Ադրբեջանը։ Սա էլ այն Հայաստանն է, որ ադրբեջանցիք են պատկերացնում, այսքանը չեն տվել մեզ։ Իզուր եք պատկերացնում, որ դա էլ մերն է, դա էլ թուրքերինն է։ Այս կողմը կլինի Ադրբեջան, այն կողմը կլինի Թուրքիա, ոնց որ հիմիկվա թուրքական Google-ի քարտեզներում են, Հայաստանը չկա։ Այս իրենց տեսակետն է, սրան չի հակադրվել երբևէ հայկական տեսակետ։ Հայ քարոզիչները, ոչ քաղաքական գործիչների մասին ոչ խոսք։ Երբեք այս հարցը չեն քննարկել, որ լսեք, Իլհամը մեզ չի տեսնում որպես գոյություն ունեցող ազգ, երկիր, մարդ։ Դրա համար էլ դանակով մորթում են, գցում են ինտերնետ հայ մորթվողներին, ամբողջ process-ը քյոր դանակով, փոքր մանր դանակով մորթում են հային, գլուխն էլ անջատում են, բոլորը կողքը հռռում են ու հայության մեջ չկա արժանապատիվ մարդ, մեկը, որը ամեն ինչ ներկայացնի աշխարհին ասի, լսեք, դուք այս անասունների բարեկամներն եք,
Էս Ալիևն ա մեր դեմ կռվել, ներկայացնի հայությանը, որ ոչխար ենք մենք, լսեք, մեզ ոչխարի պես են մորթում։ Միգուցե զգաստանա, միգուցե հասկանանք, որ մորթվելը այս դարում մի քիչ արժանապատիվ չի, հասկանանք, որ ցենքի փոխարեն անզեն սու առնելը, մեր ջնջխելը, մեր պայմանավորված պարտության տանող Նիկոլը ինքը պետք է մորթվի այդ քյոր դանակով։ Ամբողջ ազգը պետք է մորթի, չէ, հա որտեղ։ Դա խոսելիք չի, արժանապատիվ չի, մերպես քաղաքակիրթ հային։ Դեռ լավ կոլաժ եմ բերել, ինչի հանդիպել եմ։ Հիմնական միտքն է, մի փոր հացի խաթեր ստրկացածից ողորմելի բան չկա աշխարհում։ Եթե լավ նայեք, Հայաստանում ստրկություն է, բայց ֆեոդալական տեսքի։ Ամեն մեկը մյուսի տակ, ասած կռիշի տակ ծվարած, հերթով մեկը մյուսի շեֆն է։ Այս միլիցեքը, որը պաշտպանում են Նիկոլին, ամեն տեղ, ընդամենը կաշառքի հաշվի, մի փորալացով, մի փորահացով, Նիկոլը կաշառել։ Այս միլիցեքը անդիմակել են, լիքը, օրինակ սրանք երևում է ովքեր են, այս ծրիկայություններ անողները։ Մինչև հիմա ոչ մի միլիցու բարեկամ իր բարեկամին չի ասել, տականք դու ինձ ես կործանում։ Դու ընդդիմադիրին չես բռնում, դու ժողովրդին չես բանանում, կարգի հրավիրում։ Դու Հայաստանն ես փակում, չի ասվել։ Հազար անգամ սա ես ասել եմ, ու ոչ մի հայ քաղաքական գործիչ, ոչ մի քարոզիչ երբեք այս հարցին չի անդրադարձել, որ մեր խնդրեմը մենք ենք, այն մատրոշկայի միջի ամենավերջի շերտը հայկական մենքն ենք, այն մենքն ենք, որը թույլ է տալիս այդ ամեն ինչ։ Սա էլ այդ մորթվող հայն է։ Լիքը կան, մի մորթվելու պատկեր չի, շատ են։ Սա էլ Նիկոլն է, սեպտեմբերի 27-ին ասեց, եկեք պայմանավորվենք մի բան, ինչ էլ լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի։ Պատերազմը առաջի օրն է սկսել է, Նիկոլն ասում է, ինչ էլ մենք պարտվելու ենք, ինքն ասել է, մենք պարտվելու ենք։ Ինչ էլ լինի, բայց մենք մեզ պարտված չենք ճանաչի, այսինքն ինքը գիտեր, որ ինքը զիջել է։ Ինքը գիտեր, որ մեզ տանում է պարտություն։ Սա լուրջ խնդիր է։ Մենք մեր գլխին դրել ենք թուրք դավաճանի ազգովի, ու ոչ մեկը չի տեսնում իր լոման դրանում, իր ներդրումը, որ դու մասնակցել ես նրան, որ դու քու միլիցուն բան չես ասել, քու բարեկամ դեպուտատին չես ասել, քու բարեկամ Սրիկային, Դարմայեդին, Թալանչին, Պադոնեկին չես ասել, բայց հիմա ամբողջ ազգով շուռը նկե, հները չպտիգան։ Հինը չէր Թալանչին, դու էիր, որ այդ հին Թալանչուն հանդուրժում էիր, դու ես, որ դու նոր Թալանչուն ես հանդուրժում, երկիրը ծախողին ես հանդուրժում, դու ես։ Մի հատ կլկխին միլիցիա կա, շատ վաղուց, սկզբից Դանչոյին քրֆեց իր գարաժում, երբ որ մեքենա էր լվում, հետո էլ մտել է քաղաքական դաշտ ու նորմալ խոսում։ Ես ուրեմն որպես քարոզիչ, այսպես ասած, ես իմ Ռամկեքի միջի մտքերը կկարդամ։ Մարդկությունը հաղթանակներով է առաջ գնացել, այլ ոչ հրեշներից զգուշանալով։ Նայեք մարդկության ողջ պատմությունը, մեծ ու փոքր երկրների պատմությունը, ինչի հաշվին են երկրները մեծացել, ինչի հաշվին են զարգացել, բարգավաճել, ինչի հաշվին են կոտորվել, հետ գնացել։ Հայերն ասում են, մինչև հիմա տեսեք, ասորիները գնացին Կորան, շումերները Կորան, իսկ մենք մնացինք։ Դուք չեք մնացել, դուք գոյատևել։ Սարերի գլխին նորմալ տեղ չի եղել, դժվար կյանք ա եղել, մի կերպ ապրել եք, քրդերն էլ սահնակ են քշել ձեր վրա։ Եթե անհատի մեջ խոտակեր է նստած, ապա նրանից կազմված բազմության մեջ մարդակեր է։ Իհարկե, այդ խոտակերներին բեջարողը մի քիչ ավելի շուստր է ալնում, քիչ-քիչ իր ոչխարությունից ինքը գայլ է դառնում, տեսնում է կարելի է սրանց խուզել, կթել, մորթել, ուտել, քյաբաբ սարքել, ու գոյանում է տեղական մասշտաբի գայլը, հայ գայլը, որը թուրքի դեմ զրո է, թուրքի դեմ նույն ոչխարն է։ Մենք գայլ ենք իրար դեմ, գայլու ոչխար ենք իրար դեմ, դրսերում բլրս ենք ոչխար, նայեք մի հատ Նիկոլի արազները դրսում, դրա ներկայացուցիչներին, նոր մետրո կեսանոց բանին, այդ արտգործ նախարար են, ոնց որ թե հայերի ճակատագիրն է, մեր նախարարը մետրո կեսից բոյով իրանք չունի, նելու, դա հատուկ ծրագիր է,
որպեսզի նսեմացած գնա այդ մարդը մեզ ներկայացնելու։ Անարդար դատավորի, քննիչի, սափրագլխի, կարմիր բերետավորի, ոստիկանի պատասխանատուն շարքային մարդն է, ոչ իշխանություն։ Ապացուցեմ, որովհետև դրանք շարքային մարդիկ են։ Դրանք մեր մեջ են ապրում, ձեր կողքն են ապրում, ձեր բարեկամն են, ձեր խնամին քավորն են։ Նրանք ձեր մեջ ապրում են, սնում են իշխանություններին։ Ու դուք թույլ եք տալիս։ Դուք եք մեղավոր այդ իշխանության որակի համար, որովհետև իշխանություն ասածը միայն Նիկոլը չի։ Դատավորն է, քննիչն է, սափրագլուխն է, միլիցեն է, այդ ձեզ հոշոտող այս միլիցեն է կայնած։ Հասկացաք։ Միտքը ճիշտ։ Հաջորդ դատարանի հիմքը ինքնադատաստանն է։ Եթե չկա ինքնադատաստան, դատարան չի կարող գոյություն ունենալ։ Սա իրավաբանները պետք է ասեին, որպես դասագրքային։ Չգիտեմ իրանց սովորացնում են թե չէ։ Ես ինքս այս իմ մեջ մտահղացել ասա։ Եթե դու չես կարող որևէ ինքնադատաստան տեսնել, ուրեմն դու արժանի չես, որ քո համար պատիժ կատարի, որ պետությունը քո համար գնա պատիժը կատարի, պատամարդ դառնա, պետությունն էլ է մարդկանց շարան, չէ՞։ Դու եթե դու ինքնադատաստանի գնաս այս դատավորի, քննիչի, սափրագլխի, կարմիր բերետավորի, ոստիկանի դեմ, այն ժամանակ պետությունը կասի, վայ, դրանք իմ մարդիկն են, ձեռք չտա, սպասի գնանք դատարան, տենանք ինչ է եղել։ Կարևոր միտք կա, թքեք վրեն։ Դե գեներատ։ Արթուր Դանելյանը ինքը բան տղա է, զարգացած տղա է, ռուսերեն գիտի, անգլերեն գիտի, հայերեն գիտի, փիլիսոփայական մտածելակերպ ունի, փորձում է լուծումներ գտնել։ Ես փորձել եմ իր հետ համագործակցել, ինքը համարում է, որ ես ով եմ, ես ներքևի ամյոբաներից եմ, ինքը ես վերևի սարերի կայնած, անգերա Facebook-ում շատ էլ հարգում եմ երբեմն, կիսում եմ իր բաները, այդ քննարկումները հույսով, որ վերջում գոնե մարդիկ կհասկանան, տղա ջան, դու խելոք ես, ուրիշ խելոքներ էլ կան աշխարհում։ Մի քիչ կողքել նայ։ Դու մի հատ լավ քննարկում արել, կարդա։ Ըստ հոգեբույժների օլիգոֆրենները լինում են 3 տեսակի՝ իդիոտներ, իմբեցիլներ ու դեբիլներ։ Արտաքուստ դեբիլները հաճախ կարճահասակ են, ունեն կոպիտ դիմագծեր, մեծ լեզու, մեծ գլուխ, հաստուկ կոշտ մաշկ եւ անճոռնի կազմվածք։ Դեբիլների յուրաքանչյուր տեսակ կարող է ունենալ խորության 4 աստիճան։ 4-րդ F70.10 աստիճանում, սա ինչ որ հումոր է, վարքագծային շեղումները առհասարակ չեն հայտնաբերվում, բայց մարդը մնում է միևնույն դեբիլ է։ Անվտանգության կանոններին հետևող երկրներում դեբիլներին չի թույլատրվում վարել մեքենա, ծառայել բանակում, դառնալ պետաշխատող եւ բազմաթիվ այլ գործառույթներ իրացնել։ Ну, չեմ կարծում, թե ըստ դեբիլության են օրինակ Ամերիկայում պրավան տալիս, գնում են ստուգում են քշել կարողանում ես թե չէ, եթե քշել կարողանում ես, ուրեմն այդքան էլ դեբիլ ես։ Մարդու մեջ դեբիլության պատճառ կարող է հանդիսանալ վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներ։ Դա կոչվում է կրիտինիզմ, ֆրանսերեն կղետիեն նշանակում է քրիստոնյա։ Աստիճանաբար կղետիեն բառը սկսեց նշանակել մտավոր հետամնաց, քանի որ համարվում է, որ նրանք Աստծո խնամքի տակ գտնվող դժբախտ արարածներ են։ Կանանց մոտ վահանաձև գեղձի հետ խնդիրները շատ ավելի հաճախ են հանդիպում, իսկ կլիմաքսից հետո հաճախակիությունը աճում է ևս 20%։ Հայաստանը վահանաձև գեղձի խնդիրների առումով էնդեմիկ է, այսինքն բավականին մտահոգիչ վիճակագրություն ունի, ինչը բնական է բարձր լեռնային գոտիներում, որտեղ յոդի պակաս կա։ Միջայլոց վահանաձև գեղձի հետ ամենաբարվոք վիճակը Արցախի բնակչության մոտ էր, ելնելով բնակլիմայական շատ ավելի բարենպաստ։ Հիմա ձեզ մի հարց տվեք, եթե հանկարծ Հայաստանի բնակիչները համատարած տեստավորեն եւ պարզվի, որ երկրում մոտ 300,000 կլինիկական դեբիլ կա, որոնց համարյա կեսը տարիքով կանայք են, չբուժվող, չշտկվող եւ ազդեցության տակ, շատ հեշտ ընկնող մարտնչող, ազդեցության տակ ընկնող մարտնչող դեբիլներ են։ Եթե հանկարծ պարզվի, որ նրանց մեծ մասը ավտոքշելու իրավունք չունի, ուր մնաց բանակում ծառայելու կամ պաշտոն զբաղեցնելու, ինչ եք անելու։ Որ եթե հանկարծ գրածս ձեզ չափազանցություն թվա, բռնեք։ Մի հատ ցանկացած ռուսական այն ամենախուլ գյուղի շարքային քաղաքացու հարցազրույց դիտեք ու համեմատեք Երևանի փողոցներում արված ցանկացած Vox Populi հարցազրույցների հետ։ Թեման էական չէ, դուք սեմանտիկայի մակարդակը համեմատեք մտքեր արտահայտելու ունակություն։ Այդ գրություն դեբիլների մոտ սրված են բոլոր բնազդները, սեռականից զատ նաև ինքնապահպանումը,
ռեալ ֆիզիկական վտանգ զգալուց շամպես վախենում են եւ ինքնատերապևտումը կորցնում։ Փայլուն գրառումը, բայց խնդրեմ ունի։ Խնդիրը դա չի։ Դեբիլիզմի հիմքը Վահանաձև գեղձը չի։ Դեբիլիզմի հիմքը ընտանեկան արժեքային հետամնացություն։ Խորենացուց ժամանակներից է դա գալիս, հրյաներին եթե վերցնում եք, հրյաները յոդի հաշվին չի որ խելոք են։ Ընտանեկան արժեքայինի, որը սերմանվում է ընտանիքում, եւ ընտանիքում արդեն սերմանված բարձր մակարդակը արժեքային ու աշխարհայացքային, աշխարհի ընկալման, հարցերի ընկալման մակարդակը բերում է հրեության։ Ամեն ազգ իր մակարդակն ունի, իր ընտանիքից գեներացվող դեբիլիզմ ունի կամ փայլունություն ունի։ Այստեղ են պատասխանը։ Ընտանիքից սկսած ու հետագայում էլ ամեն քայլափոխի սերմանվող կենցաղային արժեքային դեբիլիզմը 7-ի պակասով չի բացատրում։ Եթե այդպես լիներ 100 տարի առաջ ոչ մի երկրում 7 չէր ավելացում աղին, ժողովուրդներն ամբողջ կազմերով պետք է դեպի։ Իմիջիայլոց սովետական Հայաստանում 7 ավելացում էր աղին։ Մի 5-6 տարի չեղավ երևի անկախության սկզբին, հետո նորից դա մտցրեցին գործառույթ, սկսեցին 7 ավելացնել աղին։ Այնպես որ հայկական դեբիլիզմի աղբյուրը 7-ի պակաս։ Խնդիրը ազդեցիկ նախապապերի պրիմիտիվիզմ դեբիլիզմ։ Հրան հրայ ընտանիքում սերմանվող արժեքային շնորհիվ, նմանապես հայն է հայ, վրացին վրացի իր մենթալիտետային առանձնահատկությունների շնորհիվ։ Մեզանում խինք նովա, ով էր ես փալանը ընտանիքից եկող հրամաններ են, որ չսովորեք, չմտածեք, դիմացինի վրա թքեք, մեկա դու փայլուն ես, ինքն էլ էշա։ Դրա դեմն էր պետք առնել դեռ սովետի տարիներին։ Չկարողացան հատուկենտ նորմալները այդ արհավերքի դեմն առնել, դրա համար էլ հիմա կենցաղային արժեքային այդ դեբիլիզմը ջնջխեց, հոշոտեց բոլորին։ Համեմատությունն ասեմ իր փայլունության եւ իմ դեբիլության։ Իմ դեբիլիզմին, այս գրած դեբիլիզմին լայք են տվել 5 հոգի, իր փայլուն մտքին լայք են տվել 1000 հոգի, 90-ը չէ, կիսել։ Այսինքն իմ ազդեցությունը քաղաքական դաշտում Արթուրի համեմատ 0-ի կարգի է։ Սա լուրջ հարց է ոչ թե իմ համար։ Ես իմ ուղեղը, իմ արժեքը գիտեմ։ Այս լայքողների հարաբերակցությունը մարդկանց համար է կարևոր, որտեղ իրենք միայն ձևն են տեսել, իսկ էությունն ուրիշ տեղ է։ Սա հեշտ լուծում է։ Ասում ես աղն էր պակաս, դրա համար մենք ազգովի դեբիլ դառանք։ Իրականում աղը չէր պակաս, ընտանիքն էր դեգեներատ սկզբունքների վրա հիմնված, ու եթե աղի պակասն անհնար է լուծել, բուժել, ընտանեկան դեբիլիզմ էս մտավոր հետամնացությունը, որը գալիս է արժեքային պրոբլեմ է, իմացական պրոբլեմ է, հնարավոր է լուծել։ Մի ընտանիքի, մի սերուն 5 տարի դպրոցում նորմալ դաստիարակություն տուր, ազգը փայլուն կդառնա։ Ու դե ապացույց է այստեղ բերեմ։ Ես գրել էի, հետաքրքիր է, եթե հայոց մեծերը, ասենք Թումանյան, Իսահակյան, Պարոնյան, եթե մեր ժամանակակիցը լինեին, բանտում կլինեին, թե գժանոցում։ Երկու պատասխան են բերել իմ բանից, այդ պատասխաններից երկու հոգու։ Անժելա Աչիկողլյանը հոյակապ պատասխանը տվել, բանտի գժանոցում։ Փայլուն պատասխան։ Երկրորդ կամ իմ մյուս ընկերոջը, որ այլևս ընկեր չի, ջահել տղա է։ Պատասխանել է Ամերիկայում ստատոսներ կգրեին ու լայվ կմտնեին օրվա կառավարության վերջին բառերով հայերելով։ Դե անթափանց ինձ նկատի ունի։ Այս ջահելը կարծում է, որ ինքը փայլուն է, ինքը կարա ինձ քրֆի, ինքը ինձ դեբիլ է համարում։ Սրանում նա խնդիրը։ Տեսեք երկու ծայրահեղ բաներն իրար տակ գրած։ Մի սանտիմ տարբերություն չկա այս մտքերի մեջ, բայց երկու աշխարհներ են, տարբեր աշխարհներ։ Ես դեբիլն եմ, այս տղեն փայլունն է։ Ու հիմա ինձ լսողների մեջ հաստատ մի ահռելի քանակ այս տղու կողմնակիցը կլինի, բա դե դու գնացել ես Ամերիկա, նստել ես, մեծ դուս ես տալի, բա իհարկե դեբիլ ես։ Ես պարզ եմ փորձում բացատրել, թե մենք ուր ենք իջել։ Ես դեբիլ չեմ, համալսարանի պրոֆեսոր եմ, դեգեներատ։ Այստեղ ես նկարագրել եմ, թե ոնց է հասանք այսօրվան ու ինչ-որ տարբեր մտքեր են, ծանր են, չեմ կարդա։
բայց այս կապույտ շրջանակներին կարդան։ Հաշվի առնենք, որ ոչ պիտանիության դաշտում կարող են լինել ոչ միայն մասնագետները, այլև շարքայինները որպես մարդ։ Սա պլինտուսի շարադրված միտքն է, որ մենք իջել ենք պլինտուսին։ Ու ազգի ամբողջ այդ պլինտուսությունը ոչ թե դեբիլիզմից է յոդային, այլ արժեքային դեբիլիզմի մեջ է։ Դա հաղթարել հնարավոր էր։ Մեր մեծերը, համակարգ կերտողները պետք է սա իրենք գիտակցած լինեին, օրենացուն կարդալուց հասկանային, թե ինչու՞մն է պրոբլեմը, օրենացին ոչ թե նկարագրել է, այլ խնդիր է տվել, թե ինչի մենք սենց։ Այդ ինչու-ի պատասխանը 16 դար չկա։ Ոչ մեկը չի փորձել պատասխանել այդ հարցին։ Հիմա չեն պատասխանում։ Հիմա յոդով է պայմանավորված, գնաց պրծավ։ Յոդը չի, ընտանեկան կրիծինիզմ, դեբիլիզմ։ Մյուս միտքը մեծ ստի հզորությունն անում է, որ եթե դրա աննշան մասին էլ հավատաս, ոտքով գլխով կործանված ես։ Երկու ասպեկտ կա սրան։ Եթե դու ինտելեկտով մի քիչ բարձր ես, հիմար ստերի չես հավատա։ Սա հիմնարար բան է։ Մեծ ստերին հավատում են բավականին կամ շատ ծանր վիճակում գտնվող մարդիկ, որոնք ոչ մի եղք չունեն։ Օրինակ մենք Նիկոլի ստին հավատացինք, որովհետև Սերժն էր սարսափելի։ Սերժը չլներ, Նիկոլ չէր ելի։ Սերժի ֆոնի հաշվին Նիկոլն եկավ։ Այսինքն Նիկոլն եկավ ահռելի ստով, մենք 1%-ին էլ հավատացինք ու կործանվեցինք։ Հաջորդ միտքը մտավոր գաճաճների ուժը կողքինների կատարյալ ոչնչությունն է, ինձ թվում է պարզ է։ Եթե Պապն ու Թոռը նույն խնդրի առջև են կանգնած, ուրեմն այդ ժողովուրդը հոգեբանորեն, մշակութաբանորեն, տեխնիկապես մեռած է։ Հաճելի միտք չի, բայց մենք գենոցիդի մեջ էինք 15 թվին, դրանից առաջ էլ Ադանայի և Մուսի արդեն էին, հետո գենոցիդի մեջ էինք 88 թվից սկսված, գենոցիդի մեջ ենք այսօր, արդեն դանակով են մորթում մեզ, դրոններով բանակն են ջնջխում, ոչ մեկը ձեն չի անում, դանակով էլ վիզն են կտրում գցում ինտերնետ, սա սարսափելի բան է։ Գենոցիդված պապը չի հասկացել ինչու է գենոցիդվել, այսօր էլ գենոցիդվող Թոռը չի հասկանում, թե ինչու է գենոցիդվել։ Որովհետև ուղեղը չկա, ուղեղն ընտանիքում հանում գցում են դեն, տեղը դնում են ինչ-որ դեբիլի ավտոմատ։ Այս հարցով էլ խոսելիք կա։ Դե բոլորդ լսել եք Սերժի ու Լուկաշենկոյի խոսակցությունը։ Հայերին թվում է, թե Ալիևը Լուկաշենկոյին ասել է, ես Սերժին 5 միլիարդ կտամ։ Ու հայերի ոչ մեկի մոտ չի արտանում միտքը, որ Ալիևն ասել է, ես Հայաստանին 5 միլիարդ կտամ։ Սերժն էլ պատասխանել է, ես Ալիևին 6 կտամ միլիարդ, Ադրբեջանին կտամ։ Թող իրենք հրաժարվեն այս խնդրից։ Այսինքն քննարկումը եղել է ոչ թե փողային կաշառքի տեսքով, այլ միջպետական համաձայնության խնդիր է դրված։ Այս է եղել այն ֆոնը, որի վրա եկել է Նիկոլը, գնացել է Ալիևի մոտ, ասել է, լսի, պետությանը պետք չի տալ, դու ինձ տուր այդ 5 միլիարդը։ Ու թե քանիսով են բարիշել, 48 միլիոնով են բարիշել, որը Թիֆլիսում Նիկոլը Ալիևից վերցրել է, թե ավել փողով են բարիշել, կարող է 1 միլիարդ տվել, չգիտեմ։ Սրանք տարբեր հարթություններ են։ Սերժը խոսել է պետական մակարդակով, պետության անունից, որովհետև Լուկաշենկոն չէր կարող ասել, Ալիևը քեզ, Սերժ, անձնապես 5 միլիարդ է տալիս, վերցրու դասավորի դա անհնար բան էր։ Ալիևը խոստացած է եղել պետության։ Սերժն էլ Ադրբեջանի։ Նիկոլն է, որ անձնապես վերցրել է, կոպեկներով է բարիշել Հայաստանի կործան։ Դեբիլները, Արթուրին նշատեց, դեբիլները, 4 կատեգորիա դեբիլները, այսքան ընդունակ չեն հասկանալու, կասեն, այս ինչեր է խոսում է մարդոստը, նախ դեռև տուր եղես, ինչ ես հարիկ դուս տալի։ Նման միջնորդություն Լուկաշենկոն իր կյանքում չեր անի, նման բան Ալիևը Լուկաշենկոյի միջոցով չեր հաղորդի, նա կգտներ շատ ավելի լուրջ մակարդակներ, եթե կաշառելու ուներ, ու 5 միլիարդ չեր խոստանա, այդ կալիբրի փողերը անձնապես չեն, 5 միլիարդի կաշառք աշխանում գրանցված չի եղել, տեղյակ եք, երբեք չի եղել։ Նորից գամ ես մտքերին։
Եթե երկրից քաղաքագետը ոչ թե համալսարաններ ավարտած փայլունն է, այլ բանտային ռազմբիրատի ասը, ապա իրերը թավակիր հայդա յակուտյա։ Որոշները կհասկանան ինչ եմ ասում։ Չի կարելի լրջությամբ ու պատշաճ բառապաշարով խոսել անլրջության մասին։ Հայերը ամբողջովին դրանով են զբաղված։ Հայ լրջերին նայեք, լուրջ տեսքով միայն անլրջություն են խոսում։ Բռնապետերը կառավարում են այնքան, ինչքան իրենց թույլ են տալիս հպատակները։ Ռազմբիրատը լուրջ ներհանրային մեխանիզմ է, այն ամեն պահի պարզաբանում է, թե ով է տվյալ պահի քավության նոխազը։ Անմեղսունակը մեծարվում է այնտեղ, ուր ախտորոշումը պաշտոնապես հայտնող եւ այն ընդունող հանրությունը չկա։ Սա ես գրել եմ շատ ավելի շուտ, քան թե այս օրերն են, երևի նախանցյալ տարվա գրած այս դեգեներատի գալուկը հետ կապված։ Ամեն իշխանություն այդ երկրի խուժանի ու նորմալների հարաբերության արդյունք է։ Քաղաքականությունը մեկի ուզելով չէ, բայց եւ դիմացինի թույլտվությամբ է։ Եթե դու թույլ չտաք, Նիկոլը չի կարող ոչ մի բան անել։ Նիկոլին սատկացնելն այլևս քաղաքական խնդիր չէ, այլ ամեն հայի ինքնասիրության ու ազգային արժանապատվության հարց։ Պրոբլեմը դեռ շատ վաղուց Նիկոլը չէ, այլ Նիկոլի չսատկացվելը։ Չարտադրող երկրում եղած միակ ապրանքը մարդն է եւ արտահանելու, եւ սպառելու, եւ սադիզմը բավարարելու համար։ Բարդը չհասկանալը ուղեղի բնական անկատարությունից է, իսկ պարզը չհասկանալը սրիկայությունից։ Հայերի մոտ այս երկու ծայրահեղություններ են, ուրիշ տարբերակ երևի մի տոկոսի մոտ կա։ Մեծ մասը չեն հասկանում դեբիլիզմի պատճառով, արժեքային դեբիլիզմի պատճառով, փոքր մասն էլ, որոնք գայլն են խաղում ու թալանում են այդ ժողովրդին սրիկայությունից, որ չեն հասկանում հարցերը։ Այդ նույն սրիկաներն այսօր պարլամենտում են, 89 հոգի որպես ազգակեր, մնացածն էլ որպես Դոդի ու Էդմոնի ողորմելի ստրուկ։ Ես այդ մասին դեռ հենց կխոսեմ, որ պարլամենտը կարող է ամբողջ հարցերը լուծի, չի լուծում։ Ու դրա համար Դոդն ու Էդմոնը պատասխան են տալու Նիկոլին հավասար։ Հանցագործին չեն համոզում, ստիպում են կամ պատժում։ Քաղաքական պատմության մարտավարական գործիքը փողն է, իսկ ռազմավարականը ծնելիությունը։ Պարզվեց, որ թուրքերը երկուսն էլ օգտագործում են։ Փողը տվեցին Նիկոլին, ծնելիությամբ էլ ապահովեցին իրանց թուրան դառնալը։ 150 միլիոն են դարել թուրքերը։ Հանդուրժելով անմարդկայինը մենք դուրս ենք դրել մեզ մարդկայինից։ Նայեք մեր կյանքը մարդկային չի, որովհետև հանդուրժել ենք անմարդկայինը, մեր ջոչերի բերած անմարդկայինը, ներքին ինքնագենոցիդն ենք հանդուրժել։ Ով կմտածեր, որ 21-րդ դարում զոմբին կհաղթի մարդուն։ Միայն Հայաստանում դա տեղի ունեցավ։ Զոմբին պետք է գրեի կհաղթի հային։ Հարցերը լուծում են միայն ուղեղով։ Սիրտը, պլոճիկը կամ բռունցքը ընդամենը գործիքներ են։ Հայերի մոտ սա չկա։ Ուղեղն անջատել են, մենակ սիրտն է, պլոճիկ ու բռունցքել չկա։ Այս կոմպլեքսից բոլորն են բացակայում։ Խեղճ մշեցի երկող ազգը իրավունք չունի պետության։ Պետությունը չալաղաջ է, հայկական պետությունը, չալաղաջ է սրիկաների համար եւ դառը կրճոն այդ չալաղաջը կերտողների համար։ Վախկոտությունը, եթե խորը նայենք, տգիտության տեսակ է, այո, այդ նույն ընտանեկան արժեքային տգիտության տեսակն է։ Այդ թուրքերը, որ մարդ են մորթում ու ռոլիկները դնում են ինտերնետ, Ալիևը Սաֆարովին բան է տալիս, հերոսի կոչում է տալիս, թուրքերը բացահայտորեն հարձակվում են, կործանում են, բոլոր հարևաններին, արդեն հիմա տեսան մյուսների վրա այդքան ուժեղ չեն կարում, հիմա որոշեցին Հայաստանը լրիվ կործանեն։ Ինչի՞ց է։ Այդ մենք ենք մեղավոր։ Տեսան մենք վախկոտ ենք, հիմար ենք, խոտակեր ենք, հարձակվեց մեր վրա, որտեղ գիշատիչին մեղադրելը խոտակերի դիրքորոշում է, աշխարհը գիշատիչ է, մենք էլ խոտակերն ենք։ Կյանքում նախահարցակ չեղած ազգի պետություն ունենալը մղձավանջ է, այո, այդպես է։
Վահան Բաբայանը խոսել էր, որ պարլամենտը պետք է այս հարցը լուծի։ Ինչպես եւ ասել էի նոյեմբերի վերջին իմ հարցազրույցներից մեկում, Փաշինյանից ազատվելու մեկ ձև կա, ընդդիմությունը վայր է դնում մանդատները եւ ստիպում գնալ արտահերթի։ Այսօր կրկին վերահաստատում եմ, դրեք ձեր մանդատները, միևնույն է իրենք իրենց հարց են տալիս, իրենք էլ պատասխանում։ Խորհրդարանական ընդդիմությունը կասեք ինձ հիմա ինչ է անում այդ մանդատները, ինչ հարց է կարողանում լուծել։ Այո, բացարձակ 0 է։ Այս կարևոր պահին, որ չի ստացվում օգուտ տալ երկրին, այդքանի կոպեկ արժեն այդ մանդատները։ Ինքը շատ մեղմ է արտահայտել, այսպես ասած, քաղաքականապես կոռեկտ։ Ինքը պետք է ասել դոդ ու Էդմոն, դուք Նիկոլին համարժեք տականքներ եք, դուք եք կործանում ես երկիրը, դրեք այդ մանդատները։ Հայ ժողովուրդը պետք է ասի դոդ ու Էդմոն, դրեք մանդատները։ Դուք եք հիմա կործանում Հայաստանը։ Նիկոլը այդքան բան ա բերել, մեքենայի միջից պատուհանները բաց կրակողներ ա բերել, դրել փողով կաշառել Ալիևից վերցած փողով։ Իսկ մենք չենք կարողանում մի դոդ ու Էդմոն կարգի հրավիրենք։ Սկզբից խնդիրը դրեցինք Նիկոլա պետք գյուլել։ Մենք գոլող չենք։ Նիկոլի մի լակոտին ա պետք ծեծել, մենք ծեծող չենք։ Դուք մանդատ դնող եք, չեք։ Այստեղ գրված է, ինքերս ա գրել, զոմբին հեռացնելու մի ձև կա, նրա շրջապատը քանդելը։ Այո, այս հայկական իրականությունն ընդհանրապես շրջապատի վրա ազդելու միջոցով Էդմոնին բարեկամ չունեք, դոդի էշերին բարեկամ չունեք, ձեն անեք։ Եվ վերջի հարցով էլ խոսեմ Վազգեն Մանուկյանի տեխնացիան մասին։ 88 թվականին Հայաստանը, երբ որ սովետից անցում էր կատարում դեպի անկախություն, հայությունը ուներ սովետից կրթված մարդկանց մի շերտ, սովետական միջինի կողմերում գտնվող հայություն ուներ, որտեղ կային աչքին գնող քիչ թե շատ մարդիկ։ Մենք փայլուն չէինք հայերով, միջինից ցածր ազգ էինք մեր արժեքայինով, որտեղ դեռ խորենացու ժամանակներից մենք այդ խնդիրը ունեինք, Խինքնովան այն ժամանակ էլ կար, բայց կային մարդիկ, որոնք փիլիսոփայություն ունեին, աշխարհը մի քիչ ավելի լավ էին կար։ Դրանցից մեկը Վազգեն Մանուկյանն ու ինքը այն ժամանակ էր մյուսներից բարձր, հիմա իրենից հետո ուղղակի ոչ մեկը չկա, դատարկություն։ Այս մարդը մաթեմատիկոս է, այս մարդը Նավասիբիրսկում է սովորել, հետո էլ Մոսկվայում, տնտեսագիտական կիբեռնետիկայով զբաղվել, ինչքան գիտեմ։ Ղարաբաղ կոմիտեի նախաձեռնողներից է եղել, նախաձեռնողն է եղել, կոորդինատորն է եղել, հետո եղել է վարչապետ սովետի ժամանակ, հետո էլ երբ որ պարտվում էր Հայաստանը Ղարաբաղյան պատերազմը, Լևոնը իրեն նշանակեց ռազմական բլոկի պատասխանատու, որպեսզի հնարավորություն էր, որ Վազգենը տակից դուրս գա, որպես ընդդիմադիր էր փորձում ոչնչացնել պարտություն, սպասվող պարտությունն էլ իրենց հաշվով դնել ընդդիմության Վազգենի խղճին։ Չստացվեց, Վազգենը հաղթեց։ Դրանից այս կողմ Վազգենը եղել է 96 թվականի ընտրություններին նախագահական հաղթել է 75%-ով ես եմ տվյալներում, ինքս եմ մշակել մաթեմատիկորեն։ Հաղթել է 75% ձայներով, դե Սպարածերտն ու Լևոնը հաջողացրեցին, իշխանությունը պահեցին, այդ օրվանից երկիրը սկսեց կործավել։ Հիմա Նիկոլի այս կործանարար քայլերի արդյունքում, դավաճանական քայլերի արդյունքում, չգիտեմ 5 միլիարդով, չի համ 5 միլիարդ, ես ինչ իմանամ 48 միլիոնով ծախված է ճիվաղի արազների հետևանքով, հարց առաջացել նոր լիդերի։ Այդ նոր լիդերը գոյություն չուներ այս երկրում, որտեղ չենք ծնել, դե դեբիլներ, աղի պակասներ, Արթուրի ասած, յոդի պակասներ, ոչ, ընտանեկան արժեքայինը մեր մոտ լիդերներ չէր ծնում, ծնում էր Խինքնովը ասող դեգեներատներ։ Այս մարդը սովետից մնացած sense ռելիկտվի հին դինոզավրերից է։ 74 տարեկանում ուղեղն աշխատում է, առողջությունը ներում է, ինքը համաձայնվել է տիրություն անել այս երկրին։ Ու հայ դեբիլները, սկզբից քննարկված այս դեբիլները ամբողջ ազգով հարձակվել են Վազգենի վրա։ Հերները չպետք է գան, նախ Վազգենը հինը չի։ Վազգենը իշխանավոր չի եղել, թվարկեցի ով ա եղել։
Մեկ, էդ էլ տեսնում են չի անցնում, ասում Վազգենի հետևում կանգնած է ռոբը, դեգեներատներ, հիմա ձեր դեմ կանգնած է թուրք Նիկոլը, դուք ոչ մի փրկության ուղի չեք ուզում ընտրել, Վազգենի հետևում կանգնած է Վազգենի ուղեղը, ռոբը չի կանգնած, այդքանը կարող եք հասկանալ, Վազգենը իշխանությունը չի վերցնելու տա ռոբին, Վազգենը իշխանությունը վերցրելու է, որ երկիրը կործանումից փրկի, փորձեք հարցերը իրարից տարբերել, ազգովի դեգեներատությունն ու դեբիլությունն արդեն մտել է ձեր արյան մեջ, ձեզ տետանուսի մեջ է մտցրել, ձեզով եմ խոսում, որովհետև ինձ նորմալ լսողները 5% էլ չեն կազմում, 1.5% են, ոնց որ իմ ընկերներ ասում, Կարոններ ասում, այս մղձավանջից պետք է դուրս գանք ու հայտնվել է, ասում է ես պատրաստ եմ, այս հասակում ես պատրաստ եմ այդ հարցը վերցնելու իմ վրա, մի տարով կառավարում կվերցնի, ու կողքում բարձացել է անասունների, դեբիլների, դեգեներատների, ազգակործանների, սրիկաների վայնասունը, Վազգենի նմացողներով ընկած այս դժողքը ստեղծած բիդլեին փորձում ենք համոզել, որ լսեք, Վազգենը բանակ է ստեղծել, Ղարաբաղն է ազատագրել 90-ականների սկզբին, որ հիմա նա միակ երկն է, որ երկրում ոչ մի այլ մարդ չկա, ցույց տվեք մեկին, ու հազարներով փրփուրը բերաններին առանց մի փաստի Վազգենին են դեմ, թե բա Վազգենը շիրմա է, որ Վազգենով ռոբն ու հներն են գալիս, դեգեներատներ, հները, որ ուղեղն ու պլոճիկն ունենային ու եկող լինեին Նիկոլը չեր գա են գլխից, ապուշներ, ուղեղը չունեք մտածելու, կամքը չունեք ձեզ կարգի իրավիրելու, պլոճիկը չունեք Նիկոլ սատկացնելու ու ձեզ թվում է, որ ապրելու իրավունքն ունեք, չունեք ու կվերանաք, ոնց Ալիևն է խոստանում։ Եվ վերջապես, քաղաքական դաշտը գրաված երևելի ողորմելիներ, ձեզ թվում է, որ Վազգենն անձնապես պետք է նաև Նիկոլ սատկացնի, անձնապես իշխանություն վերցնի մենակ, անձնապես երկիրը փրկի, ու դուք ու ոչ քաղաքական ջահելներն էլ ընդամենը դամը պահեն, ոչ մեկը անձնական անելիք չունի։ Սա միգուցե ծուռ թվացն, ծուռումուր, խուճուճ խոսակցություն ձեզ թվա, բայց ես կարծում եմ, որ մենք ապրում ենք ճակատագրական պետությունը կորցնում ենք եւ նախապատրաստում ենք հաջորդ գենոցիդին։ Ավինյանը սնկի գործով գրանտ կպսրած, կարծեմ սնկի գործով էր, գրանտ կպսրած Ավինյանը, որը դարձել է փոխվարչապետ, Ալիևի հետ, Ալիևի զորքով Հայաստանի ու Ադրբեջանի սահմաններն է գծում։ Դա էլ շիրմա է, տեսկա, թե մենք գիտեք ինչ սահման են գծում, Չանաքստանը, քիչ կտանք, մերս մարմնից էլի կկտրենք կտանք, բայց Ժորժ ջան իմացեք սրանից հետո լավ կլինի, որ տվեցինք իրանց ուզածը, որ տվեցինք, Ալիևը կբարիշ էլի, դեգեներատներ, Ալիևը չի բարիշում։ Ալիևն ասում է, Երևանն իմն է, Հայաստանն իմն է, մնացածն էլ թուրքերն են ասում, կկիսենք իրար հետ, չաուշ, օղլուն ասում է, արդար կիսելուն ենք կողմ, Ադրբեջանի ու Թուրքիայի միջև, ոչ թե Ռուսաստանի ու Թուրքիայի միջև։ Ռուսական թեման շատ եմ քննարկել։ Դժվար վիճակ է, եթե ամբողջ Հայաստանը լցված է թուրքական ագենտուրայով ու Ռուսաստանի դեմ են գործում։ Ռուսաստանը Ղարաբաղում ոչ թե Հայաստանը պաշտպանելու համար, եւ Հայաստանում էր մինչև հիմա այլ ոչ թե Հայաստանը պաշտպանելու համար, այլ մտածում էր, որ Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը համընկնում են եւ պետք է համագործակցել ընդդեմ թուրքերի, որ թուրքերը չգրավեն Ռուսաստանը, չվերացնեն Ռուսաստանն էլ, որովհետեւ Սիբիրը լցված է թուրքալեզուներով։ Ուրալից են կողմ լրիվ թուրքալեզու են, այս կողմ էլ մինչև Վոլգան են թուրքալեզու, թաթար, բաշկիր, կալմիկ։ Ռուսները ինչ-որ լեզու կարող են թուրքերի, չգիտեմ, կգտնեն թե չէ, Կասպից ծովում իրանց հիմնական ֆլոտիլան է, որտեղ իրանց կալիբրներն են։ Միգուցե թուրքերը Ռուսաստանի վրա էլ մոտակա տարիներին հարձակվեն, Ռուսաստանը մնա միայն Արխանգելսկի մարզը, դա ուրիշ հարց է, բայց քանի դեռ ռուսներին թվում է, թե իրանք ինչ-որ իրենցից ուժ են ներկայացնում ու Ղարաբաղում են,
ամիսներ են դրանք, տարիներ են, չգիտեմ։ Ռուսները քաղաքականություն չեն վարում, ռուսներն էլ գոյատևման ռեժիմի մեջ են։ Ալիևն ու Էրդողանն են քաղաքականություն վարում, Նազարբայևը, թուրքերի վերելքի տարին ժամանակաշրջանը, որտեղ իրանք հասկացել են ներկա դարը։ Յաթաղաներ, հետո թնդանոթեր, հետո հիմա դրոնա, թուրքերն արտադրում են լավագույն դրոնները, աշխարհում լավագույններից։ Ռուսները դրոններ չունեն, նորմալ դրոններ չունեն։ Իրենց թվացել է, թե իրանք կարողանան դրոններին գցելու տեխնոլոգիաներով հարցերը լուծեն, բայց չլուծեցին, չկարողացան։ Հետագայում էլ չեն կարողանա։ Հիմա իրենք միգուցե եզրակացություններ են անում շուտապույտ դրոններ սարքեն, որ իրենց պաշտպանեն։ Բայց Հայաստանի խնդիրը այս քարտեզն է, Ալիևն է, Էրդողանն է եւ Նիկոլն է ու Նիկոլի ստով զոմբիացած հայություն։ Ցենց որ գալիս ենք հասնում ենք հայկական այս մատրոշկային, ներհանրային, ներպետական, ներքաղաքական երևույթները ոնց մատրոշկան բազմաշերտ են, հերթով քանդելով դրանք ամենավերջում կտեսնես քեզ։ Ես ինձ վաղուց եմ տեսել։ Հասկացել եմ, որ ես իմ պարտականություններն ունեմ անելու եւ անում եմ։ Այսօր էլ տեսակ, ես շատ ազնվորեն ասեցի, որ քարոզ եմ կարդալու ինչ-որ տեղերում։ Քարոզ կարդացի։ Որտեղ մարդկանց մեծ քանակ կա, որոնք նորմալ խոսքը չեն հասկանում։ Ուղեղը կերտված այնպես, որ խրես մեջ եմ։ Չգիտեմ ինչքանով խրեցի, ինչքանով ստացվեց, այսքան